Բավե հայր ծրված մնակ մատների սպես, ռունցքվելն է հավերժություն Հայաստանի, ռունցքվելն է հավերժություն Հայաստանի։ 20-րդ դարի հայ պոեզիան Հովհաննես Շիրազը նոր ոճով ու նոր ասելիքով աշխարհին ներկայացրեց։ 1914 թվականի ապրիլի 27-ին հողագործների ընտանիքում ծնվեց Օնիկը, գյումրեցի Թադևոս Կարապետյանի ու ուղարսեցի Աստղիկի որդին։ Ընդամենը 5 տարեկան էր, երբ կորցրեց հորն ու հայտնվեց որբանոցում, որտեղից հաճախ էր փախչում, գուլայով ջուր էր վաճառում։ Մի օր էլ պատահական գտնում է մորն ու տուն դառնում։ Մայրը հորդորում է արհեստ սովորել, սկզբում կոշկակարություն, հետո ջուլհակություն, դպրոցն ավարտում է և Գյումրու տեքստիլ գործարանում ընդունվում որպես կտավագործի աշակերտ։ Այդ նույն գործարանային թերթում էլ 1931-ին տպագրվում է առաջին բանաստեղծությունը։ Գրական անունը Շիրազ մկրտել է թատերագիր և Վիպասան ատրպետը, նրա բանաստեղծությունները համեմատելով Իրանի պոետներով հայտնի քաղաք Շիրազի Վարդերի Բույրի հետ։ Եվ ես երկանի կլինեմ այն ժամ, և գուցե այն ժամ ես մահը սիրեմ, երբ անմահ լինեմ, երբ հավերժանամ, երբ կայունները հող թագավորեմ։ Հովհաննես Շիրազն ավարտել է Երևանի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետը, հետո Մոսկվայի Մաքսիմ Գորկու անվան գրականության ինստիտուտը։ Պոետը թողել է գրական հարուստ ժառանգություն, որոնք թարգմանվել են աշխարհի ավելի քան 50 լեզուներով։ Բանաստեղծությունների նրա առաջին գիրքը «Գարնանամուտն» էր։ Դրան հաջորդեցին Սիամանթոն և Խջեզարևի Բերգը, բանաստեղծների ձայնը, երգերի գիրք ժողովածուները։ Ամեն անգամ, երբ որ մտնում եմ Թոնադուն, ինձ թվում է, թե ես 5 տարին եմ ընդունում իմ հոգու մեջ։ 5 տարին եմ ընդունում մի բաժակ գինու պես։ Հացը հավիտենականություն է, հացը ժողովուրդն է։ Դրա համար ես շատ ուրախացա, որ ինձ տարակ Թոնադուն է, շատ։ Են հաց թխող կնոջ ձեռքերը, որ համբուրեցի, ես զգացի նաև մորս ձեռքերի համը, երբ նա ինձ գիրկն էր արում։ Շիրազի առաջին կինը բանաստեղծուհի Սիլվա Կապուտիկյանն էր, նրանց որդին Արա Շիրազը քանդակագործ էր, իսկ երկրորդ կնոջից Շիրազն ունի 7 երեխա, նրանցից Սիփան Շիրազը նույնպես բանաստեղծ է։ Մեծ բանաստեղծն իր կենդանության օրոք ենթարկվել է հալածանքների ու զրպարտանքների, երկար տարիներ չէին տպագրում իր նոր գործերը, կամ էլ մեծ կրճատումներով էին տպագրում։ Նույնը կատարվեց նաև Շիրազի հայոց դանթեական պոեմի հետ։ Տպագրեցին մի փոքր հատված, մի քանի գլուխ էլ Բեյրութում ու Թեհրանում հրատարակվեց։ Պոեմն ամբողջությամբ տպագրվեց 1990-ին Երևանում։ Համայն հայություն էր կարդում Շիրազի ստեղծագործությունները, բայց նրան թույլ չէին տալիս այցելել արտասահմանյան որևէ երկիր։ Նրա ստեղծագործությունները Հայաստանում լույս են տեսել ավելի քան 500,000 տպագանակով։ Հովհաննես Շիրազն ապրեց 70 տարի։ Համոսահյանը պատմում է, որ բոլոր ընկերների մոտ նա կարդում էր իր բանաստեղծությունները, բայց Շիրազի մոտ չէր համարձակվում։ Բրունցքվելն է հավերժությունը Հայաստանի, սա է Շիրազի պատգամը աշխարհի ողջ հայությանը։